Շնորհակալություն, պարոն Տերտերյան, ըստ էության, դուք օրենքի նախագծի հետ կապված հրապարակավ բազմաթիվ հարցերի արդեն իսկ պատասխանել եք։ Ես ձեր ուշադրությունն եմ ուզում հրավիրել երկրորդ գլուխ, հոդված 24-ում, ինչին ըստ էության դուք էլի առիթ ունեցել եք խոսելու, սա իրոք որ թե ավականիների, թե հասարակության կողմից ավելի մանրամասնելու կարիք ունեցող հիմնահարց է, ինչին է վերաբերվում հարցս։ 24 հոդվածում համայնքի ավականու անդամի ծախսերի հատուցումը և գործունեության երաշխիքները։ Համայնքի ավականու, արդեն առաջին կետում, համայնքի ավականու անդամը իր պարտականությունների կատարման հետևանքով առաջաց ծախսերի դիմաց իր ցանկությամբ և ավականու որոշմամբ կարող է ստանալ ամսական դրամական փոխհատուցում Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորի ամենամսյա պատգամավորական ծախսերի միջև 30%-ի չափով։ Այստեղ համադրության, համեմատության, համաչափության հետ կապված և առհասարակ կիրառության հետ կապված նման նախադեպեր, եթե ծախսերը ավելի շատ են լինում, ո՞նց է լինում այս մոտեցումը։ Սա արդարացի մոտեցում ես չեմ կարողանում համարել, և քանի որ խոսքը գնում է տեղական ինքնակառավարման մասին, դուք բավականաչափ փորձառու եք այս ոլորտում, ես մեկ տարի առաջ ուղիղ սահմանական փոփոխություններ տեղի ունեցավ, որտեղ ամրագրվեց նաև, որ Հայաստանի Հանրապետության 18 տարին լրացած յուրաքանչյուր քաղաքացի կարող է ընտրել և ընտրվել, և պատկերացնենք այսպիսի մի դրվագ, երբ որ 18 տարեկան քաղաքացին ընտրվել է համայնքում որպես ավականի, և նա հավակնություններ ունի և այդ հնարավորությունը ունի նաև լինելու որպես քաղաքապետ, համայնքի ղեկավար։ Եվ ոնց է լինում այն պարագայում, երբ որ նա օրինակի համար պարտադիր զինծառայության պետք է մեկնի։ Այս իրարամերժ սկզբունքը և մոտեցումը դուք ինքներդ ոնց եք տեսնում իրավական հարթությունում, ի վերջո նույն օրենքով հնարավոր չէր որոշակի սահմանումներ մտցնել, որպեսզի կարողանայինք այս մոտեցումման մեջ պարզություն մտցնել։ Եվ տեղական տուրքերի և վճարների մասին, օրինակի համար եզրակացության մեջ շատ հստակ նախագծի Ա և Բ կետի հետ կապված ներկայացրած է, որ ռազմավարական կարգավորման ազդեցություն տեսանկյունից ունեն դրական ազդեցություն, ինչպես նաև շահառուների վրա կարգավորման ազդեցության տեսանկյունից ևս ունեն դրական ազդեցություն։ Ինչը չի կարելի ասել տեղական ինքնակառավարման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի եզրակացության մեջ։ Այստեղ գրված է երկու վերոհիշյալ կետերի մեջ էլ, քանի որ ժամանակը քիչ է, ավելի սեղ ձևով ներկայացնեմ, որ չեզոք ազդեցություն ունեն։ Ես կուզենայի նաև պարզաբանել։ Ну չեզոք ազդեցություն, սկսենք դրանից, եթե թույլ տաք, չեզոք ազդեցությունը նկատի ունեցել, որ այս օրենքների ընդունումով, այս օրենքի ավելի ճիշտ, այս օրենքի ընդունումով որևէ էական փոփոխություն, որևէ ուղղությամբ չի նախատեսվում, որովհետև այստեղ այդ կարգի դրույթներ, նոր բաներ չկան, այսինքն սիտուացիան իրավիճակային առումով փոփոխություն, չի նախատեսվում։ Ինչ վերաբերում է ժամկետային զինծառայությանը, ապա մենք եւ ավականու եւ համայնքի ղեկավարի պարագայում, ու ավականու պարագայում հիմա հենց իմ աչքի առաջ է ուղղակի այդ հոդվածը բացած, նա զորակոչվել կամ ծառայության է անցել զինված ուժերում եւ այլ զորքերում, այսինքն այս պարագայում անհամատեղելիություն է առաջանում։ Այս ընդհանուր խնդիրը մենք չենք կարծում, որ պիտի բացառություններ անել, այնուամենայնիվ զինված ուժերում ծառայությունը դա պարտադիր պարտավորություն է և իրավունք, և մենք ճիշտ ասած պրակտիկ կյանքում դերևս չենք ունեցել 18 տարի զորակոչային տարիքում ընտրված համայնքի ղեկավար, կարծում եմ, որ դերևս հերոեն են ժամանակները, որ կարող ենք ունենալ, այնուամենայնիվ մեր բնակչությունը 18 տարեկան երիտասարդներին, ինչքան էլ որ գիտակից, խելացի, ակտիվ, այնուամենայնիվ համայնքի ղեկավարի պարագայում դա մի քիչ չի աշխատում, այսինքն թույլ տվեք առայժմ այդ խնդրին չանրադառնալ, մենք հատկապես չենք անրադարձել, այսինքն եթե զորակոչային տարիք է, ի դեպ ոչ միայն 18, այլ մինչև 27 հետ կարող է լինել, ապա զորակոչային տարիքը այդ մարդկանց իրավունքն է, մարդիկ քաղաքական որոշում են կայացնում մասնակցել ընտրությունների, մասնակցել ավականու ընտրությունների, իրենք պատրաստ լինեն այդ հարցադրումներին արձագանքելու և այդ հարցադրումներին պատասխանելու։ Ձեր հարցի առաջին մասը կամ առաջին հարցը միգուցե, կիսում եմ ձեր կարծիքը, որ իհարկե տեսության մեջ կարող են լինել պատգամավորական և նաև ավականու ծախսեր, որոնք
տեսականորեն այդ 30%-ի սահմանը կանցնեմ, բայց ինչ որ բանական սահման այնուամենայնիվ մենք պիտի դնենք եւ ավականին համայնքի ղեկավարի հետ այնուամենայնիվ ունի հնարավորություններ այդ եզակի դեպքերում այդ շեմը անցնելու պարագայում ինչ որ լուծումներ գտնել։ Նո օրինակ ասենք, եթե այդ շեմը անցում են այդ փոխհատուցման ծախսերով, կարելի է դա կազմակերպել որպես համայնքային ընդհանրեն գործուղում կամ չգիտեմ հատուկ ինչ որ միջոց հատկացնել եւ այլն։ Վստահեցնում եմ ձեզ, որ մեր այսքան տարիների, ասենք թե շփումը համայնքի ավականիների հետ, դեռևս այդպիսի խնդիր համենայն դեպս չի առաջացել։ Ես կարծում եմ, որ նաև շատ էպիզոդիկ են այդ փոխհատուցումներից օգտվելը, ցավոք սրտի։ Ինչու ցավոք սրտի, որովհետև պատգամավորական գործունեությունը համայնքների ճնշող մեծամասնությամբ սահմանվում է իրենց փոքր արեալով, բնակավայրով, ցավոք սրտի, որտեղ ես շատ կուզենայի, որ մեր ավականիներից մի մասը ենթադրենք մեկնային միջազգային գործուղումների, մասնակցեին չգիտեմ ինչ-որ մի բաների, փորձեին իրանց կոլեգաների հետ հանդիպումներ ունենալ գործուղման, գործնական, այս դեպքում, այո, ձեր ասած խնդիրները կարող էին առաջանալ, բայց մյուս կողմից էլ մենք այդ խնդիրները փոխհատուցման տրամաբանության մեջ դնել էլ չեն կարող, որտեղ պետք է ելնենք մեր իրատեսական բյուջեներից եւ հնարավորություններից։ Ելնենք հետեւյալ սկզնադրույթից, որը համենայն դեպս վերջին 20 տարում մեզ մոտ աշխատել է մի փոքր տարբերությամբ, ֆիքս ինչ որ սահման ենք մաքսիմում ֆիքսել 30%-ը։ Նու կապել ենք падգամավորների ծախսերի հետ, որովհետեւ նու տրամաբանական ենք դա համարել եւ այդպիսի ավանդույթ կար։ Մնացած բոլոր, ասենք թե շեղումները, ի նկատի ունեմ դեպի վերև շեղումները, որպես առանձին դեպքեր համայնքի ավականին ինքն է տիրապետում իրենց բյուջեն, համայնքի ղեկավարի հետ ինչ որ լուծումներ կգտնեն։ Այս պահին չենք գտել նպատակահարմար եւ մեծացնելը եւ ավելի ընդարձակել, նմանավանդ որ իրական կյանքից այդպիսի մոտիվացիոն ազդակներ չենք ստացել։ Շնորհակալություն։ Վահե Ֆիաջան, արձանագրման համար։ Շնորհակալություն, պարոն Տերտերյան, իրոք, քանի որ համեմատությունը դրված է ազգային ժողովի, պատգամավորի, աշխատավարձի և ծախսերի հետ համադրության մեջ, ըստ էության ստացվում է ավականու գործառույթները 1/3-ից ավել պակասը, և լիազորությունները և որպես քաղաքականություն մոտեցումները դեգոնը 50%-ի չափով կարելի էր սահմանել, կարևորությունը ամրագրելով, կարևորագույն հարցերին մոտեցում ցույց տալով եւ այստեղ նաեւ գնահատական տալով, որ որպես պետական քաղաքականություն տեղական ինքնակառավարմանը եւ համայնքի գործառույթներին, ավականո գործառույթներին մեծ ուշադրություն է դարձվում եւ քաղաքական առումով այս մոտեցումները կա։ Քանի որ խոսքը գնաց 18 տարեկան հավանականության մասով, իրոք որ միայն 18 տարեկանով մինակ դա հնարավորություն է տեղ զգալի, իսկ եթե նա օրինակի համար ուսանող է, 21 տարեկան է, 22 տարեկան է եւ ընտրվել է համայնքի ղեկավար կամ ավականո անդամ, որը որ հավակնություններ ունի քաղաքապետ դառնալու, ի վերջո սա բաց է, խնդիր է եւ զինծառայության հետ անհամադրելի։ Ցույց տվեք ձեր առաջարկը հիշել, այդ 50% ավելացնելուի նկատի ունեմ եւ դրան անդրադառնալ ինչ որ գործընթաց ավարտելուց հետո, երբ որ մենք ունենանք ավելի կայուն, ավելի լավ ռեսուրսով ապահոված խոշոր համայնքներ, այն պարագայում, այո, գործառույթները կշատանան։ Տեսեք, ես ձեզ չեմ հակադրվում, այլ հակառակ նույն բանն եմ ասում, ես շատ կուզենայի, որ մենք ունենայինք ավականիներ, որոնք մասնակցում են ամենատարբեր հանդիպումների, գիտաժողովների, չգիտեմ, քննարկումների, գործուղումների, այս պարագայում իհարկե իրենց և ծախսերը և դերակատարումը մեծանում։ Բայց դրան անդրադառնանք, երբ որ մենք այս գործընթացը, որը սկսել ենք, տրամաբանական ավարտին հասցնենք և ունենանք ավելի կայուն բյուջեներ։ Այս դեպքում անկասկած ձեր ասած բոլոր արգումենտները և հիմա են ընդունելի և այն ժամանակ, բայց լուծումը տանք այն ժամանակ։ Շնորհակալություն։